Ողջույն, սիրելիներս։ Տեսանյութում լուսնային 15-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է ապրիլի 4-ին ժամը 17:04 րոպեից մինչև ապրիլի 5-ը ժամը 18:23 րոպեն։ Լուսինը դեռ կույս նշանում է։ Գայթակղությունների օր է։ Այնինչ գաղտնի էր, կարող է պարզ դառնալ։ Այսօրը հարկավոր է լինել ազնիվ և ճշմարտացի, որպեսզի հետո ստիպված չլինեք ամաչել։ Այսօր ավելի լավ է վերանայեք ձեր կյանքը և մաքրեք ձեզ ամեն ավելորդ բաներից։ Այսօրը պետք է լինեք շատ ուժեղ, հստակ պատկերացնեք ձեր նպատակները և ձեր կամքի ուժը հավաքեք ձեր բռի մեջ, և ինքները ձեզ արգելեք հանձնվել։ Առաջիկա երկու շաբաթները բուրն են լինելու և գերհագեցված էմոցիաներով լի։ Կարող են լինել վեճեր, լուրջ կոնֆլիկտներ, կարող են առաջանալ կասկածներ։ Հնարավորության դեպքում պետք է հանգստություն պահպանեք և ոչ մի դեպքում չտրվեք մարմնական ցանկություններին և խուսափեք էմոցիոնալ պորտկումներից։ Եթե կարող եք այսօր սահմանափակեք մարդկանց հետ շփումը։ Պետք է խուսափեք քաղցրավենիքից և չչարաշահեք հեղուկը։ Այսօրվա բեղմնավորված երեխան ստիպված կլինի մշտապես պայքարել չարի դեմ։ Սերն ու ատելությունը միաժամանակ կկառավարեն իրեն։ Այսօրվա բեղմնավորված երեխային այդքան էլ լավ ճակատագիր չի սպասվում։ Նա կամ կմեծանա վատ մարդ, կամ ուսուցիչ, դա էլ արդեն հետագա դաստիարակությունից կլինի։ Լուսնային 15-րդ օրվա ծնվածները ասես միշտ սիրահարված են, և երբեմն իրենք դրա պատճառով շատ են տանջվում ամբողջ կյանքի ընթացքում։ Նրանք հեշտությամբ են տրվում մարմնական գայթակղություններին։ Հաճախ են ունենում խնդիրներ ենթաստամոքսային գեղձի հետ։ Իրենք նաև սիրում են քրտնաջան աշխատել։ Շատ հեշտությամբ են սիրահարվում, ինչն իրենց կյանքը լցնում է բավականին շատ անախորժություններ, երբեմն էլ տառապանք։ Նրա հետ միշտ տարօրինակ փոփոխություններ են տեղի ունենում, և նա պետք է մշտապես ուշադրություն դարձնի իր ենթաստամոքսային գեղձին։ Պետք է կառավարեն իրենց զգացմունքները, որ ամեն տեսածին չսիրահարվեն։ Այսօր հարկավոր չէ կտրել մազերը, քանի որ թարմացնելով և կարճացնելով մազերի ծայրերը նպաստում ենք, որպեսզի գրավենք ցանկացած էներգիա, իսկ դա նշանակում է գայթակղությունների և կործանման էներգիա, որոնք այսօր շատ են։ Դա կազդի մեր առողջության վրա, կտուժեն նաև զգայական օրգանները, ենթաստամոքսային տրակտը, միզասեռական համակարգը, ինչպես նաև նյարդային համակարգի աշխատանքը կխաթարվի։ Մազերի ներկում։ Եթե պատրաստվում եք ձեր մազերը մուկ երանգ ներկել, ապա այսօր կարող եք անել։ Եթե մուկ ներկեք այսօր, ապա կխուսափեք մտերիմների և գործընկերների հետ անախորժություններից ցանկացած ոլորտում։ Համենայն դեպս, եթե ձեր մազերը ձեզ չեն անհանգստացնում, ապա կարող եք չներկել։ Եթե ձեր մազերը գանգուր են, ապա կարող եք ուղղել դրանք։ Ֆինանսներ։ Անցանկալի է կարևոր բիզնես սկսել, միայն կարող եք հայցադիմում ներկայացնել դատարան, և միայն այն դեպքում, երբ 100% վստահ եք, որ դուք ճիշտ եք։ Այսօր, եթե ձեր հանդեպ անարդարություն է կատարվել, ապա դուք պետք է ընդունեք մարտահրավերը և պայքարեք արդարության վերականգնման համար։ Այսօր հնարավոր չէ խուսափել վեճերից նաև։ Միայն հարմար է այսօր կարճ մեկ օրյա սիրավեպի համար։ Եթե տրվեք գայթակղությանը, ապա կարող է դա ձեզ տալ երկարատև հիասթափություն։ Ոչ միայն զուգընկերոջ հանդեպ, այլ նաև սիրո հանդեպ։ Անցանկալի են ռոմանտիկ հանդիպումները և ինտիմ շփումները։ Երազները չեն իրականանում։ Եվ իհարկե առողջությունը ուշադրություն դարձրեք ենթաստամոքսային գեղձին, բարակ աղիքներին, կույրաղիքին, հաստ աղիքին, մարսողական համակարգին, 12 մատնյա աղիքին, ուղիղ աղիքին, զգայական օրգաններին, տեսողությունը և լսողությունը։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։